Ողջույն ձեզ սիրելի հայրենակիցներ, քանի որ մեր որոշ հայրենակիցներ և ունկնդիրներից ոմանք ցանկացել են իմանալ Շահումյան կազմակերպության դիրքորոշումները տարբեր հարցերի շուրջ, ես ուզում եմ ներկայացնել որոշ տեսակետներ Շահումյան կազմակերպության։ Շահումյան կազմակերպությունը կոչված է միավորելու Հայաստանի և Սփյուռքի հայկական ներուժը, հանուն հզոր, անվտանգ, ինքնիշխան և հայ հասարակության համար սոցիալապես արդար հայրենիքի կերտմանը։ Մենք հավատում ենք, որ մեր պետականության առջև ծառացած ամենախոշոր մարտահրավերներն հաղթահարելի կլինեն միայն միասնական կամքի, հավաքական կազմակերպվածության և երկարաժամկետ ռազմավարական ծրագրեր ունենալու միջոցով։ Հիմա դեռ կներկայացնեմ հիմնական դրույթները։ Առաջին դրույթը անվտանգություն, արդարություն, ինքնիշխանություն, ժամանակակից հզոր և մարտունակ բանակի ձևավորում, էներգետիկ, ջրային և պարենային ինքնաբավարարություն, պետական ինստիտուտների ամրապնդում և անկախ դատական համակարգի ստեղծում, ժողովրդագրական անվտանգություն, արտագաղթի նվազեցում, ներգաղթի խթանում և ծնելիության աճի բարձրացում։ 2. Սոցիալական արդարություն, աշխատավորների և միջին խավի սոցիալական ու տնտեսական իրավունքների պաշտպանություն, առողջապահական ծառայությունների մատչելիություն յուրաքանչյուր քաղաքացու համար, կանանց պաշտպանության համապարփակ քաղաքականություն, հղիություն, ֆիզարձակուրդ, ծննդաբերություն, մայրության և աշխատանքային իրավունքների ամբողջական պահպանում։ Շահումյան կազմակերպության կանանց բաժանմունքը դառնալու է հայ կանանց իրավական, սոցիալական և քաղաքական պաշտպանության առանցքային կենտրոն։ 3. Տնտեսական զարգացում և ինքնուրույնություն, ազգային արդյունաբերության վերածնունդ և սպառողական հասարակական մոդելից վերացում, հողային ռեսուրսների նպատակային օգտագործում հզոր գյուղատնտեսության ստեղծման նպատակով, մատչելի վարկային քաղաքականություն երիտասարդների, նորապսակ զույգերի, ստեղծագործողների և արտադրողների համար։ 4. Գյուղնախարարության վերականգնում, գյուղնախարարությունը պետք է դառնա Հայաստանի պարենային անվտանգության և գյուղատնտեսական համակարգի զարգացման հիմնական հենարանը, ապահովելով հողերի արդյունավետ մշակում, բարձր տեխնոլոգիաների կիրառում և ժամանակակից միջոցների օգտագործում։ Տեղական գյուղատնտեսական արտադրության խթանում, գյուղական համայնքներում տնտեսության բարձր մակարդակի կենսունակության ապահովում։ Սա ոչ միայն տնտեսական, այլև ազգային անվտանգության հիմնարար հարց է։ 5. Սփյուռքի նախարարության վերականգնում, վերականգնված նախարարությունը դառնալու է աշխարհասփյուռ հայության կազմակերպման և հայրենիք սփյուռք կապերի ինստիտուցիոնալ առանցքը համակարգելով, Սփյուռքի պոտենցիալ ուժը ցանցային մոդելով, հետևողականորեն աշխատանք տարվի, որ տարբեր բնագավառների գիտության, տեխնոլոգիաների և արդյունաբերության հարուստ փորձը փոխանցվի Հայաստան, ներդրումների միավորում և վերահսկողություն, ներգաղթի կազմակերպում և հայրենադարձության խթանում։ Իհարկե անցյալվա իշխանությունները ներգաղթի կապակցությամբ կամ հայրենադարձության կապակցությամբ աշխատանքներ տարել են, բայց դժբախտաբար
որևէ զեկույց այդ ուղղությամբ չի ներկայացվել, որպեսզի լինի օբյեկտիվ վերլուծության ենթարկել, բայց ինչքանով որ մենք տեղյակ ենք, այնքան էլ հաջողությունները ակնառու չեն եղել։ Եվ Շահումյան կազմակերպությունը ունի իր հատուկ ծրագիրը, տեսակետը, թե ինչպես կարելի ավելի շատ խթանել հայրենադարձությունը։ 6. Համաշխարհային համայնքական բանկի ստեղծում, որպես ազգային ծրագրի շարժիչ ուժ։ Համաշխարհային հայկական բանկը ձևավորվելու է Սփյուռքի և Հայաստանի համատեղ ներդրումներով, նպատակ ունենալով նվազեցնելու Հայաստանի արտաքին պարտքը, որտեղ մենք այն կարծիքին ենք, որ այն երկրները, որ արտաքին պարտք շատ ունեն, չեն կարող շատ ինքնուրույն լինել, ինքնիշխան լինել, և դա արգելք է սպառողական երկրից վերածվելու արդյունաբերական երկիր։ Ամրապնդելու պետական տնտեսական ինքնիշխանությունը, վերացնելու կամ սահմանափակելու մասնավոր բանկերի մոնոպոլիան։ Խթանել ազգային արդյունաբերությունը Սփյուռքի աջակցությամբ։ Աջակցել Սփյուռքում իրականացվող հայապահպանական և մշակույթի զարգացման ծրագրերին։ Սփյուռքահայ ներդրողները հնարավորություն կունենան ձեռք բերել բանկի բաժնետոմսեր և ստանալ իրենց արժանավոր շահույթը։ Սա նվիրատվություն չէ, սա ներդրում է։ Բանկի կազմակերպչական ամբողջ գործընթացը համակարգելու է վերականգնված Սփյուռքի նախարարությունը, ներգրավելով միջազգային բանկային, Հայաստանի Հանրապետության պետական կենտրոնական բանկի և ֆինանսական ոլորտի հայ մասնագետներին։ Եզրափակիչ կոչ։ Որպեսզի կարողանանք իրականացնել մեր ծրագիրը, կոչ ենք անում սիրելի հայրենակիցներին, ովքեր ցանկանում են, կարող են միանալ մեզ, կարող են միանալ Շահումյան կազմակերպությանը, որպեսզի միասնական կամքով կառուցենք հզոր, արդար և անվտանգ Հայաստան։ Խնդրում ենք լայք արեք և բաժանորդագրվեք Շահումյան YouTube-յան էջին։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար և կուրախանանք կիսվեք ձեր կարծիքներով մեզ հետ։